իսկ ինչ վիճակ ունենք շուկայում արտահանումներ եւ այլն, չնայած նախորդ օրվա քննարկումների ժամանակ մենք մի շատ կարևոր ինդիկատորի հետ առնչվեցինք, եթե մեր տեղական շուկայում գների էական անկում կա, այդ նշանակում է, որ արտահանման պրոբլեմների, այսինքն դա շատ լավ ինդիկատոր է, այսինքն մեր շուկայում ինչ աստիճանի գնանկում կա եւ չկա, եւ ընդհանրապես մեր արտահանումների դիվերսիֆիկացիան ինչ վիճակում է, որովհետեւ այդպիսի ազդակ, որ մեր շուկայում գնանկում կա, մասնավորապես մրգի, բանջարեղենի եւ այլն, այսինքն բանջարեղեն մրգային դեֆոլտ ունենք, տենց ոնց որ թե տենց ազդակ մենք ընդհանրապես չունենք, ընդհակառակը որ դեպքերում նույնիսկ ասվում է, որ թանկ են եւ թանկացել են ծիրանը, կեռասը, լոլիկը, ելակը ինչ որ անսովոր բարձր գին ունի։ Հիմա սա ինչ է նշանակում, պարոն Պապյան, եւ արտահանում դիվերսիֆիկացիայի process-ը ոնց է գնում։ Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ մի քանի թվեր ներկայացնեմ, եթե կարելի է։ 2026 թվականի հունիսի 1-ից մինչև 25-ը 3 ներառյալ արտահանել ենք արդեն 1071 տոննա ծիրան, ընդ որում այս 1071 տոննայի 90%-ը վերջին 1 շաբաթվա ընթացքում, որովհետև նոր է ծիրանը հասնում կամ արդեն ընթացքի մեջ է։ Կեռասը 882 տոննա, կեռասը հակառակը արդեն գնալով սպառման են գնում, ավարտվում է։ Մոտ 40 տոննա խնձոր, դա այն փոքր քաղցր խնձորներն են, թութ, թուզ, հաղարճ մոշ 100 տոննա, ելակ ազնվամորի 87 տոննա, 140 տոննա լոլիկ, 490 Պապան, այդ թվերը մեզ շատ բան չեն ասում, հիմա ինձ ավելի շատ գնահատականն է ընթանում, որովհետև այդ թվերը, որ նայենք, պետք է, ասինքն մեզ համար ինդիկատիվ լինեն, պետք է նայենք անցած տարվա թվերը, անցած տարվա բերքատվություն, անցած տարվա բերքի ծավալը եւ այլն, այդ մեզ ոչ մի բան չի ասելու։ Հիմա մենք շուկայում ինչ վիճակ է, մենք տեղի ունենում, այսինքն մենք որ հատվածում է, որ մենք ինչ որ ճգնաժամային իրավիճակ ունենք։ Կա այդպիսի տեղ, որտեղ մենք տենց լարված ճգնաժամային իրավիճակ ունենք։ Պարոն վարչապետ, ըստ էության գնանկում կա տեսանելի գնանկում երկու ուղղություններով, ծաղիկն է եղել, որի մասին մենք գիտեինք, եւ լոլիկը։ Մնացած ուղղություններով առանձնահատուկ գնանկում չի նկատվում եւ արկա բերքը կամ շուկայում ամբողջովին վաճառվում է, կամ արտահանվում է, լոլիկի դեպքում էլ է վաճառվում, ուղղակի գները իջել են համատեղ։ Դե հիմա տեսեք, հաշվի առնելով այն ծրագրերը, որ մենք անում ենք, նաև այդ մի քիչ էլ մենք այդ սցենարն ենք նկատի ունեցել, որովհետև եթե հաշվի առնենք, որ նույն լոլիկ արտադրողների համար հիմնականում մենք աջակցության ծրագրեր ենք անում ջերմոցների մասով, խոսքը ջերմոցում արտադրվող լոլիկի մասն է, չէ՞։ Այո, դեռ դաշտը չի եղել։ Ինչպես ասում են, դեռ չի հասել։ Դա նշանակում է, որ այդ գնանկումը ինքը վաճառքները խթանելու նաև բերելու է եւ ընթացիկ ծախսերը փակելու համար կարևոր խթան։ Այսինքն արտադրողները այսօր երկու իրանց հիմնական հոգսից մենք ազատել ենք։ Այսինքն մի հոգսից երկու կոմպոնենտով։ Տոկոս մայր գումար վարկերի վճարումները, հիմա ներքին շուկայի ակտիվությունը, ես այսօր նայում եմ նաև մեր ուղևորա հոսքերը, էլի օրը իհարկե այդտեղ երևի տրանզիտ ուղևորներն էլ կան, թե այդտեղ նրանք են, ովքեր դուրս Հայաստանի Հանրապետություն են մտնում։ Հաշվետվության մեջ կան, մյուսի մեջ չկան, պարոն վարչապետ, բայց տրանզիտներն էլ հանած աճեական է այս տարի նախորդ տարվա։ Այսինքն շատ մեծ ուղևորահոսքեր են գալիս Հայաստանի Հանրապետություն, որը նաև բնականաբար սպառումն է մեծացնում, եւ այս առումով կարծում եմ, որ առնվազն այն մտավախությունները, որ կային, ու ընդ որում հիմա արդեն կարող ենք ընդհանուր տենց եզրակացություններ անել, որովհետև այս իրավիճակը 2 ամիս արդեն մոտավորապես 2 ամսվա պատմություն ունի, եւ մենք քաջալերում ենք մեր բիզնեսին, որ ադապտացվի, եւ սա կարծում եմ մեծ հաշվով բոլոր սցենարների դեպքում պլյուսով է լինելու, որովհետև ի վերջո մեր նախկինում այդքան խնդրանքները, հորդորները, քաջալերանքները եւ այլն ոչ մի ազդեցություն չեն ունեցել, բայց մյուս կողմից ցույց է տալիս, որ մենք հնդածս պատրաստվել ենք նաեւ, որ տարբեր ուղղություններով մենք դիվերսիֆիկացիա իրականացնենք եւ հիմա մենք տեսնում ենք, որ նոր ուղիներ են ի հայտ գալիս, նոր արտահանման
երթուղիներ եւ այլն եւ այդպես շարունակ ծաղիկի պարագան այնա, որ ինքը սպეციფიկաներ ունի եւ հիմա մեր ծաղիկ արտադրողները հնարավորինս արագ պետք է ադապտացվեն այն ուղղություններին, որոնք բացվել են, որոնք մեծ հաշվով սահմանափակում չունեն։ Այստեղ խնդիրն է նա, որ պետքա այսինքն այնտեղ քանակի սահմանափակում հաստատ չկա, այստեղ պետքա կարողանալ մտնել process-ի մեջ եւ process-ի տրամաբանությամբ եւ կարգավորումներով գործել։ Խնդրեմ, պարոն Միրզոյան։